Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը։ Սա շատ կարևոր է, որ ամբողջ հայ ժողովուրդը դիտի մինչև վեր, ինչ է կատարվում Սյունիքում։ Ամբողջ հայ ժողովուրդը ինքն իրեն հարց է տալիս։ Եվ այս հարցի պատասխանը հետևյալն է։ Այստեղ կա մեկ հանելուկ։ Եթե տալիս ես Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանցու, ուրեմն պետք է տաս նաև Լաչինի միջանցքը, իսկ տվյալ ճանապարհը, որը 30 տարի ծառայել է Հայաստանի Հանրապետությանը, որի մի մաս անցնում էր Լաչինով, Լաչինի հետ գնաց Ադրբեջանցու։ Մի փոքրիկ ճանապարհատվածի մասին է խոսքը։ Հետևաբար այդ ճանապարհը ադրբեջանցին այսօր կցանկանա կփակի, կցանկանա այդտեղ դիրք կդնի, ինչ կուզի կանի, եւ սա շատ վատ է։ Բանակցությունները պետք է այնպես վարվեր, որ այդ ճանապարհը մնար Հայաստանին եւ ծառայեր Հայաստանին, ինչպես են այսօր իրենց զգում իշխանությունները, երբ այդտեղ ադրբեջանական մինչեւ ականջները զինված ոստիկանությունը, եթե կարելի է դրանց ոստիկան անվանել, դրանք ադրբեջանի սպեցնազն են, ստուգում են հայկական մեքենաները, ստուգում են հայկական բեռնատարերը, սկզբից ցեցին իրանցիներից փող պոկելով, հետո անցան նաև հայկական մեքենաներին, կանգնել էին երեխաներին տեղափոխող ավտոբուսը, հարվածներ հասցրել ավտոբուսին, եւ երեխաների առջև իրենք կրկնում էին, որ Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի, Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանը, եւ սա պետք է սովորեն։ Ալեն Սիմոնյանը նորմալ է վերաբերվում այս ամենի ինչին եւ ասում է, որ ոչ ոք չի կարող Լեռնային Ղարաբաղի դրոշի եւ զինանշանի նկատմամբ նման ոտնձգություն անել։ Սա ասում է այն դեպքում, երբ արդեն այդ ոտնձգությունը ադրբեջանցին արել է եւ շարունակում է անել։ Երեխաները գլուխ էին կախել նման իշխանություն ունենալու համար, որովհետեւ ինչ գործ ունի ադրբեջանցին փակումը Հայաստանի Հանրապետության ճանապարհը, Հայաստանի Հանրապետության ոչ թե Արցախի, ուշադիր, Հայաստանի Հանրապետության դրոշը պոկում է մեքենայի վրայի, ճանաչված երկրի դրոշ Հայաստանի տարածքում։ Սա ինչ է, սա նշանակում է, որ այլ պետություն գոյություն չունի, սրանք նշում են անկախության օրը, ինչ անկախության օր, եթե քո երկրի ներսում պոկում են քո դրոշը, քո սրբությունը, դրոշ հարգել դուք չգիտեք։ Ժամանակին Նիկոլ Փաշինյանը դրոշի համար ինչ որ պետք աշխատակցի վռնդեց աշխատանքից, այսօր դուք ոտքեր եք սրբում սեփական դրոշի վրա կամ համդուրժում եք նման պահվածքը ձեր երկրի ներսում ադրբեջանցու կողմից, վախենում եք ադրբեջանցիներից։ Բա տեսնում եք, որ Ռուսաստանի Դաշնության հետ հարսվել այդքան լավ բանի չէր բերելու Հայաստանին, գնացիք ձեր գլուխը տվիք պատին եւ այսօր էլ վազել եք ռուսների մոտ, խնդրում եք, աղաչում եք, որպեսզի Ռուսաստանից օգնություն գա Հայաստան։ Վերջը սա էր լինելու։ 2018 թվականից շարունակաբար դատում են ինչ որ մարդկանց, ոչ ոք չդատվեց, ոչինչ չեղավ, ասում են, որ ինչ որ մարդիկ պետք է ինչ որ միլիոններ վերադարձնեն պետության, այդ մարդկանց խնդրելով չի լինելու ոչ մի բան, գնացեք բռնեք, բերեք թափ, տվեք պետական բյուջեն, լցրեք, չեք կարողանում, չեք անում, կամ ուզում եք այլ տարբերակներ գործի դնեք, լավ հարաբերություններ ստեղծեք այդ մարդկանց հետ, որպեսզի դուք էլ նմանվեք նրան։ Ինչ է իրականում լինում, ազգային ժողովը բաժանում է պարգևավճարներ անկախության 30-ամյակի կապակցությամբ, ընդդիմությունը հրաժարվեց այդ պարգևավճարներից, ինչ պարգևավճար, բա հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասում է, պետ բյուջեյում փող չկա, որ պետ պատվերը լինի, այսինքն պետ պատվերը ամբողջությամբ անում է, զինվոր կլինի, զինվորի ծնող կլինի, հաշմանդամ կլինի, ով ուզում է լինի ինքը պետության հաշմիչի բուժվելու այլևս, մինչև սահմանված ժամկետը չլրանա, որովհետև պետ բյուջեյում փող չկա, բայց պետ բյուջեյում փող կա, ինչ որ աթոռ մաշողների համար պարգևավճարներ տրամադրել։ Պետության անկախությունը կախված չէր Ալեն Սիմոնյանից ու նրա նմաններից, պետության անկախությունը սահմանին կանգնած զինվորովա կանգուն, եւ այսօր մենք նշում ենք 30-ամյակը, որովհետեւ 30 տարի Հայաստանի սահմանները եղել են անառիկ, ու այդ պարգևավճարները պետք է ուղղվեր սահման, ինքայլը չի հրաժարվել պարգևավճարների, եւ ասում են այն ժամանակ երկիրը թալանում էին, ոչ ոք ձեն չեր անում, հիմա մենք պարգևավճար ենք ստանում, 2 կոպեկ ենք ստանում, ինչ ասես ասում է, պարգևավճար ստացեք, ստացեք լավ աշխատանքի արդյունքում, մեղադրում եք տարբեր մարդկանց, բայց դուք այդ մարդկանց որոշ տեղ նաև սխալ եք մեղադրում։ Օրինակ Սերժ Սարգսյանը մեղադրվում է լիքը բաների մեջ, բայց Սերժ Սարգսյանը վազում է ռուսների մոտ, ասում է, մի բանով օգնեք, մի բան էլ մենք կօգնենք ձեզ, ռուսները օգնում են Լեռնային Ղարաբաղի խնդիրը, ձգձգվում է, պատերազմ չէր լինում,
ռազմական գործողություններ չեն լինում կամ եղածը կանխվում էր։ Ռոբերտ Քոչարյանի օրոք սահմանին այսպեսի իրավիճակ չկար, թուրք չկար Հայաստանի ներսում հայկական մեքենաների վրայից հայկական դրոշները պոկող եւ դու անվտանգության մասին խոսելու իրավունք չունես, քանի որ այսօր Հայաստանի Հանրապետության ներսում անվտանգություն չկա։ Իհարկե ժողովուրդը չի հասկանում եւ չի հասկանա միջև այն ժամանակ, երբ թուրքը չհայտնվի Երևանի կենտրոնում։ Դա անհնար ինչ է իրականում։ Դա շատ պարզ քայլերով լինելու է։ Առաջացածային թալան, որի մանրամասները ձեզ շոքի կենթարկեն։ Քասախի համայնքապետի վերաբերյալ քրգործն ուղարկվել է դատարան։ Քասախ համայնքի ղեկավար Արամ Կրչյանի վերաբերյալ քրեական գործն ուղարկվել է դատարան։ Գործը կքննվի Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Հովհանես Ավաքյանի նախագահությամբ։ Պատիվ ունեմ Դաշինքի պատգամավոր Աննա Մկրչյանի հայրը ըստ մեղադրանքի նախընտրական շրջանում համագյուղացիներին հորդորել է չքվեարկել քաղաքացիական պայմանագրի օգտին, միևնույն ժամանակ քուարկված պահանջը ներկայացրել քվեարկել պատիվ ունեմ Դաշինքի օգտին։ Մկրչյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Հիշեցնենք, Քասախ համայնքը 25 տարի ղեկավարած Արամ Մկրչյանը 4 քրեական գործով է անցնում։ Քասախի համայնքապետը մեղադրյալ է 4 գործով ու այժմ ստորագրությամբ չհեռանալու դիմաց ազատության մեջ է։ Նրա մասնակցությամբ վերջին աղմկոտ միջադեպը հունիսի 20-ի արտահերթի հետ կապված էր։ Պատիվ ունեմից պատգամավոր Աննա Մկրչյանի հայրը նախընտրական շրջանում համագյուղացիներին հորդորել է չքվեարկել քաղաքացիական պայմանագրի օգտին, սպառնացել հակառակ դեպքում կքանդի պետական միջոցներով վարված ասֆալտը։ Ըստ իրավապահների Մկրչյանը նաև անօրինական սխեմաների կիրառմամբ համայնքին պատկանող հողատարածքները օտարել, ապօրինի շինարարության վրա աչք փակել։ Ըստ հայտարարագրի էլ 11 անշարժ գույք ունի։ Քարոռ դար գյուղը ղեկավարող ու այժմ էլ պաշտոնավարումը շարունակող Արամ Մկրչյանի հետ կապված քրեական գործերի մանրամասները Տաթև Խաչատրյանի ռեպորտաժում։ ԱԱՑ-ի նոր բացահայտումը։ ՀՀ ազգային անվտանգության ծառայության Գեղարքունիքի մարզային վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի տարածքային զարգացման միջնադրամ ծրագրի շրջանակներում 2015 թվականի դեկտեմբերի 4-ին ՀՀ Գեղարքունիքի մարզի ծաղկար համայնքի ծրագրի իրականացման կոմիտեի նախագահի, նույն համայնքի ղեկավարի և Կապալառում ընկերության տնօրենի միջև կնքված պայմանագրի հիման վրա 163,799,534 ՀՀ դրամ գումարով Կապալառում պարտավորվել է պայմանագրով սահմանված կարգով նախատեսված ծավալներով, ձևով և ժամկետներում կատարել պայմանագրի ծավալաթերթ նախահաշիվ նույն համայնքում գտնվող մանկապարտեզներից մեկի շենքի վերակառուցման և հիմնանորոգման, այդ թվում արևային տաք ջրամատակարարման համակարգի տեղադրման աշխատանքներ։ Պայմանագրի շրջանակներում Կապալառու կազմակերպության ղեկավար Անձինք, օգտվելով պայմանագրով ընձեռված հնարավորություններից, աշխատանքների նկատմամբ տեխնիկական հսկողությունն իրականացրած ընկերության ղեկավար Անձանց օժանդակությամբ, խարխադարությամբ առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու դիտավորությամբ 2015-ից 17 թվականներին մանկապարտեզների շենքի վերակառուցման և հիմնանորոգման աշխատանքների իրականացման ընթացքում, մասնավորապես շենքի արևային տակ ջրամատակարարման համակարգի տեղադրման ժամանակ օգտագործել են ինքնաշեն և անորակ սարքավորումներ։